Բարի երեկո, սիրելի հեռուստատիտողներ, եթերում առաքելություն հեռուստացրագրի հերթական թողարկումն է, ես Բալաբեկ Վարսամյանն եմ։ Հարգելիներս, այսօրվա մեր հյուրն է պատմական գիտությունների դոկտոր, քաղաքական վերլուծաբան Կարո Մոմջյանը։ Հարգելիներս, արդեն յուրաքանչյուրը հետևում եք թե լրատվամիջոցներին, թե սոցցանցերին, որ Հայաստանի և Արցախի սահմաններում բախումներ են տեղի ունենում մեր թշնամի երկրի ադրբեջանցիների հետ։ Ահա այսօրվա հիմնական թեման լինելու է այս արճակատումները, սրանց դրդապատճառները և առաջիկայում ինչպիսի կեցվածք մենք ինքներս պետք է ունենանք իբրև հայ, իբրև սփյուռքահայ այստեղից։ Սոցցանցերում հայտնվել է նոր հեշթեգ «Վանդականի Ստոպ Ալիև» բառը, ցանցում տարածել առաջարկել է հայդատի Ամերիկայի հանձնախումբը։ Ալիևին կանգնեցնող հեշթեգը Թվիթերում ու մյուս սոցցանցերում ակտիվորեն կոչ է անելու Ալիևին զերծ մնալ հետագա դիվերսիաներից։ Ալիևին ու նրա կառավարության բռնությունների նոր ալիքը դատապարտել է նաև եվրահանձնակատար Շտեֆան Ֆյուլեն։ Գրասենյակը հայտարարել է, որ անցած շաբաթ իրավապաշտպան Լեյլա Յունուսի ձերբակալությունից անմիջապես հետո մեկ այլ իրավապաշտպան, Ռասուլ Ջաֆարովի ձերբակալությունը ավելացնում է երկրում տիրող սահմանափակումների վերաբերյալ տպավորությունը։ Եվրամիությունը համոզմունք է հայտնել, որ նկատի ունենալով հակամարտության ժամանակաշրջանում Լեռնային Ղարաբաղի խնդիրը, քաղաքացիական հասարակությունը կարևոր դեր է խաղում հիմնարար ազատությունները պաշտպանելու գործում։ Հայ-ադրբեջանական սահմանի լարվածությանն ու Ադրբեջանի ոչ կառուցողական դիրքորոշմանն անդրադարձել է նաև ԵԱՀԿ Միսկի խմբի Ռուսաստանի նախկին ներկայացուցիչ Վլադիմիր Կազիմիրովը։ Դիվանագետն ասել է, որ շփման գծու միջադեպերը ոչ միայն կանխատեսելի, այլ նաև անխուսափելի են, հաշվի առնելով Ադրբեջանի պարտությունը։ 1991-94 թվականներին ադրբեջանական կողմը պարտվեց պատերազմում։ Դրանից հետո Ադրբեջանի ղեկավարությունը Ղարաբաղյան հակամարտությունը քաղաքական միջոցներով, բանակցություններով և փողզիջումներով հարթելու ջանքերի փոխարեն աստիճանաբար, հատկապես Իլհամ Ալիևի նախագահության տարիներին անցավ ուժային ճնշումների, հույս ունենալով առաջ տանել Ադրբեջանի շահերը։ Սակայն նրանք հաշվի չեն առնում հանգամանքը, որ մեկ անգամ արդեն անցել են այդ ամենի միջով և արդյունքը ողբերգական է եղել իրենց համար։ Կազիմիրովը զգուշացրել է, որ հրադադարի խախտման յուրաքանչյուր փորձ այլ ավելի բարդ իրավիճակ է ստեղծում հենց Ադրբեջանի համար։ Շփման գծում լարվածությունն ըստ դիվանագետի կթոթափվի օգոստոսի 8-ին Սոչիում կայանալիք Սարգսյան-Ալիև հանդիպումից հետո։ Այդ հանդիպումը լարվածության թեկուս կարճատև, բայց հարաբերական թուլացման կբերի, բայց նմանատիպ հանդիպումներից մեծ ակնկալիքներ պետք չէ ունենալ ու սպասել, որ կախարդական փայտիկով ամեն ինչ կհարթվի։ Դրական փոփոխությունների համար անհրաժեշտ է, որ պաշտոնական Բաքուն հրաժարվի ագրեսիվ կացնային ու պրիմիտիվիզմի հաստող վնասակար քաղաքականությունից։ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարի տեղակալ Շավարժ Քոչարյանը նույնպես խոսել է հայ-ադրբեջանական սահմանի լարվածության մասին։ Բաքվի հայտարարությունը, թե դիվերսիոն գործողությունները չէին կարող կազմակերպված լինել, քանի որ Ալիևը երկրում չէր, արտգործնախարարի տեղակալը անտրամաբանական է համարել դիվերսիա անելու հրամանը կարելի էր տալ նախապես կամ նույնիսկ երկրից դուրս լինելով։ Ալիևի աշխատակազմը պարզունակ հայտարարություն արեց, որ նախագահ ոչ մի կապ չունի դիվերսիոն գործողությունների հետ, քանի որ գտնվում էր արտասահմանում, որքան պետք է չհարգել սեպական ժողովրդին այդպիսի ակնհայտ սուտ հրամցնելու համար։ Պաշտպանության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանն էլ Ադրբեջանի խորհուրդ է տվել խելացի քայլ անել ու հենց այս պահին խաղաղ համաձայնագիր կնքել։ Նախկին փոխնախարարը հիշեցրել է, որ Ալիևը չպետք է մոռանա պատերազմի ժամանակ մենք մեծահոգի կանգ ենք առել, իսկ պատերազմի վերսկսումը քիչ հավանական է համարել։ Միգուցե գլխավոր շտաբի կառույցներում մտածել են անցկացնել հետախուզում մարտի միջոցով, ճշտելու համար հայկական զինուժի մարտունակության աստիճանը։ Դիվերսիոն գործողություններն ըստ Վահան Շիրխանյանի Ադրբեջանին ցույց տվեցին, որ հայկական բանակը առավել մարտունակ է, քան իրենք ենթադրում էին։ Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբում կան գրագետ մարդիկ, որոնք կարող են ճիշտ հաշվարկներ անել և հասկանալ, որ Բաքուն պարտություն կրելու ավելի մեծ շանսեր ունի, քան հաղթանակելու։ Բարի օր, Կարո։ Շնորհակալություն եմ հայցում հյուրընկալելու համար այստեղ հրավեր կենտրոնում համար։ Ինչպես ես։ Բարգազում։ Կարո,
20 տարի առաջ զինադադար կնքվեց 94 թվականին, զինադադար կնքվեց Ադրբեջանի խնդրանքով եւ Ռուսաստանի միջնորդությամբ. Թեպետ մեր կողմը ունենք դեռ կիսատ թողած գործեր, ի նկատի ունենք դեռ հայկական տարածքներ ունենք բավականին, որոնք գտնվում են Ադրբեջանի ուրեմն վերահսկողության տակ. Եվ այս օրերին Ադրբեջանը հանկարծակի սկսեց իր այսպես ասած կցահարումը մեր սահմաններին, այս անգամ արդեն անցնելով Հայաստանի սահմանները. Կուզենայինք այս առումով մի փոքր լուսաբանայինք քաղաքական տեսանկյունից, վերլուծենք այսպես ասած, թե որոնք էին հիմնական դրդապատճառները, որ Ալիևը որոշեց, որ այս ձևով մոտենա հարցին, հատկապես այս օրերին, երբ որ տարածաշրջանում բավականին լուրջ իրավիճակ է, Ռուսաստանը գտնվում է այսպես ասած Եվրոպայի եւ Արևմուտքի ակնոցների տակ, ընդհանրապես այս օրերին պետք է իրար մեջ բաժնել նախ քաղաքականը եւ ռազմական ջագավի վրա ընթացող դեպքերու ընթացքը։ Քաղաքական կետնի վրա շատ հստակ է, որ Ալիևը գուզե օգտագործել այն ժամանակները, ուր թուրբլանդություն մգա, ասպես ասած, Ռուսիո եւ Արևմուտքի հարաբերություններու մեջ, իսկ մյուս կողմը նաեւ նկատելի է, որ միջին արևելքի տարածքը ընդհանրապես զանազան տեսակի ռազմական ընկերային, ռազմաընկերային խնդիրներով խճողված է։ Եվ այս առիթներեն օգտվելով ինքը գուզե նաև ստեղծել գացությունը, որուն վրա կենտրոնացնե միջազգային հանրային գարձիկի ուշադրությունը, ասելով, որ հոստեղ գա ըստ իր դեսանգյունեն դիտված հարցը, որը մոտավորապես 20 տարի է ի վեր մնացած է անլույծ, և Հայաստանը կամ Աղարապաղի իբրևտե զավթիչ իբրև միավոր եկած և գրաված է ուրիշ երկրիմը հողերը, և այդ հողերը դագավին գմանան իրեն ցերկը և լուծում չի գա։ Իրեն համար ասմեգը գործեք կործածել իբրև քաղաքական կործոն, որբեսի միջազգային հանրային գարձիկի մոտը սկսի ասպես կոչված պրո-ադրբեջանական գացությունը ստեղծել։ Սակայն ես կգարձեմ, որ հագարակ այն իրողության, որ Հայաստանի արդակին գործոց նախարարությունը բավականին ետ է այս իմաստով իր խոսքը փոխանցելու և Հայաստանի և հայ ժողովրդի տեսակետները փոխանցելու մեջը, սակայն ինքնին միջազգային հանրային գարձիկը և միջազգային դիվանագիտությունը ատկանալ թյուրությամբ չի ընդունիր կամ չի գլաներ Ալիևի տարած վարգածը, որովհետև շատ լավ գիտե, որ այդ շրջանի մեջը ինքը քանի մտարի է ի վեր, ասպես ասած, ռազմական իմաստով, միլիտարիստ իմաստով ինքն է, որ հատուկ հայտարարություններ գդարած է, փորձած է ասպես կոչված զինական ուժի միջոցով լուծել հարցը, սակայն նաև փոլորնալ գիտեն և տեսած են, որ ասկե առաջ այդ փորձերը աբարթուն անցած են, և հիմա արդեն, եթե մեկ հատ նայինք և հոսք անցնինք քաղաքական դեպի ռազմական հարթակը, գտեսնենք, որ եթե ինքը գողմ է բարդված և ինքը միլիտարիստ մոտեցում գծուցապեր է, և գսե, որ ամենե զորավոր բանակները մեկը ունիմ շրջանիս մեջը, և այսքան Թրամփ ծախսած է դարիներու ընթացքին այդ բանակին վրա, ապա ինչպես կպատահի, որ ուղագի հարցագումի անցնելու փոխարեն ասպես կոչված դիվերսիական շարժումներ միան դեղի գունենան կամ առաջ կդարվին, որպեսի պրնգած պահե ատպիսի ճագադը։ Հագարագյան իրողության նաև, որ վերջին երկու ամիսներու ընթացքին ճիշտ է, որ մեր արի զինվորները այդ ճագատները շատ լավ պաշպանելու ընթացքի մեջ են, և երկրորդ բոլոր դիվերսիական աս գործողությունները մղվեցան ետ, իսկ մյուս կողմեն նաև այն ինչ որ չանտրատարծվիր միջազգային մամուլով կամ նույնիսկ հայաստանյան դեղական մամուլով ադիգա է, որ աս վերջին ամսվա ընթացքին հայկական կողմը մոտավորապես 240 կիլոմետր հող շահեց իր այս պաշտպանողական թիրքերը ավելի առջև անցնելով։ Հետևաբար ես կգարձեմ, որ դարձյալ բարդվող կողմը ադրբեջանական կողմն է,
Եվ չեմ ալ զարմանար, եթե անոնք մի քիչ ավելի սկսեն ավելի վայրականալ իրենց այս ընթացքի մեջ, հագարականոր որ բոլոր ցուցանիշները գմատնանշեն այն իրողությամբ, որ այս տեսակ հարձակումներու բարակային Ղարաբաղյան ջագատը եւ նաեւ մյուս կողմեն Նախիջևանի ջագատը բավական ամուր գերբով պաշտպանված է եւ մյուս կողմեն գամաց-կամաց մեջտեղ գուկա այն վարգածը, որ Ադրբեջանի կառավարությունը հանցինս Ալիևի եւ հատկապես պաշտպանության նախարարության գփորձեն ասպես դիսինֆորմացիայի քաղաքականություն վարել իրենց երկրին ներսը, ցույց տալով, որ հայերը իրենք նախարարձակ են եւ իրենք միան պաշտպանողական թիրքերու մեջ են, միջատ մեջտեղ գուկա հանգարց հարցադրումներ իրենց կարգ քաղաքական եւ զինվորական մասնակետներուն գոմե, ժուրնալիստներու գոմե, որ եթե այդպես է գացությունը, հապա ինչպես կբադահի, որ նախահարցակ կողմը ավելի քիչ զոհեր, ավելի քիչ զոհեր է դալիս, քան թե պաշտպանող կողմը։ Սա արդեն ինքնապերապար կսկսի ստեղծել ներքին անկանոնություն եւ գարավարության վրա վստահության բակաս, ինչ որ այսօր ես կգարձեմ հիմնական հարցերը մեկն է Ադրբեջանի ներքին գացության, եւ գամաց-կամաց ասարցը պիտի ավելի զարգանա, որովհետեւ երկորդու ասկան տրամ է ծախսում բանակի վրա, եւ վերջավորության այդ բանակը ցույց է տալիս, որ անջար է սահմաններու վրա գամաց տեսակ գործողություններու բարակային, աշուշտ շատ ավելի մարամասություններ կան, որոնց վրա կռնան կետրոնանալ, այս բոլորը կփաստեն մեկ բան, որ այսինքն քու ծախսած տրամը մյուս կողմը չի գտնարը ստեղծել այդ առնական բանակը, որովհետև այդ գրվողը այդքան էլ դոկորված չէ ասկային հող պաշտպանելու վարգածով, որքան որ հայկական կողմն է։ Իհարկե, եւ փաստացուցիչ է դալիս, որ Ադրբեջանում ապրող ադրբեջանցիները Ադրբեջան ազգի պատմություն, այսինքն երբ որ վերանայենք, հասկանանք, որ մի քանի ազգեր են այնտեղ ապրում եւ այդքան հետաքրքրված չեն պատերազմը։ Միանադիգա չէ, այսինքն նույնիսկ զուտ ադրբեջանցին ինքն էլ հարցականի դակ գտնե, որ աս բոլորը ինչու համար դեղի գունենագոր, եւ որ ինքը արդեն չի գտնար գոր օգտվել երկրի գազից, երկրի հարստություններից, եւ իսկ կողմը բանակի վրա ծախսված գումարը ցույց է տալիս, որ աս բանակը անունակ է, այսինքն չի կարող դանել այդ բարդագանությունը, որ իր վրա տրված է, հետեւաբար պատկե գմաքսի ինչը, գմաքսի մարդունակությունը, որը այսինքն համը չէ, որ գրված դրամով կնել, գիտես։ Անցնենք կարճ դաթարի, որից հետո կշարունակենք կարճ դաթար։ Հարգելի շնորհակալություն եմ զրուցել պատմությունների դոկտոր քաղաքական վերլուծաբան Կարապետ Մոմջյանի հետ։ Կարո՞ղ հայությունը մինչ օրս ինչպես է ընկալել այս հարցը։ Ինչպես նայում ենք հարցին, հարցը շատ խորը ուրեմն արմատներ ունի։ Այս հարցը ունի այս օրվա դրությամբ մի քանի շահագրգիր կողմեր, շահագրգիր երկրներ, համենայն դեպս բախումները շահավետ են, այսպես ասած, մի շարք երկրների համար, թե իրենց ներքին քաղաքականության համար, թե իրենց արտաքին քաղաքականության համար։ Արդյոք մենք իբրև հայություն կարողացել ենք խորաթափանց ընկալել ամբողջ այս խնդիրը գլոբալ իմաստով։ Պալաբեկ, բազմաշերտ հարցում մնա, պիտի փորձեմ շատ արագ եւ ամենակիչ բարերով պատասխանել։ Առաջին հերթին ճիշտ է, որ բավական երկիրներ կան, որոնց համար կարևոր է այս հարցը, բայց հիմնականի մեջը կան երկու հարթություններ, որոնց վրա է որ կետրոնը, մեկը Ռուսաստանն է եւ մեկը առհասարակ Արևմուտքն է, այդպես պիտի առնեմ։ Գիտեք, Ղարաբաղյան հարցի լուծման հարցը Մինսկի խումբին վստահված է 20 տարիների վեր, եւ այդ 20 տարիներու ընթացքին մեկ բան ցույց տրվեց, որ խաղաղ միջոցներով Ղարաբաղյան դակնաբի լուծումը դեղ չի հասնում։ Եվ
շատ հավանաբար ասկե ամենը շատ վրտոված կողմը Ադրբեջանն է եւ այդուր համար գտեսնենք այս մակլցումը Ռուսաստանի համար ես կգարձեմ հատկապես եթե ինգադի ունենանք այդ կացությունը որ արևմուտք արհասարակ ուկրաինյան հարցի գաբացությամբ բավական ճնշում է փանեցնում Ռուսաստանի վրա եւ ադոր գողքին ինքը նաեւ գիտե որ այդ գազային գազի ջամպաներու մղումը Ուկրաինայի վրայով ադոր դիմացը Ադրբեջանը ասպես ասած դալիս է այն դպավորությունը որ ինքը կարող է այլ միջոցով գազ հասցնել Եվրոպային այդ մեկը բավական վրտովվեցուցիչ երևույթ մնա Ռուսաստանի համար եւ Ռուսաստանը պիտի ցեվով մը փորձե իր թաթերը ավելի մխրջել Ղարաբաղյան հարցի վրա եւ նաեւ հոն հասնել, այսինքն իր զորքը դեղատրել հոն, որբեսի ավելի լավ կոնտրոլի դակ բահե աս երկու երկիրներու միջև, ասենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև լարված հարաբերությունը, ոչ թե զայն լուծելու համար, այլ իր շահերուն ենթարկելու համար այդ մեկը։ Ասում եք երևույթը գա, ամենց որ Ռուսաստանը վերջին օրերուն, եթե գտեսնեք, այդ կնա շատ ցայն չի բարձրացնում եւ ցկում է որ այս զգացությունը շարունակվի, որովհետեւ գարելիությունը գրնա աստեղզել, որ ինքը հոն իջնե իբրև քաղաքական խաղաղապահ ուժ։ Բայց մի կողմեն արդեն մենք տեսնում ենք, այսինքն ամիսներ առաջ արդեն բազմաթիվ տեսակի զինամթերք եւ զենք էր վաճառում Ադրբեջանին։ Ադալ իր գարկին ամենը ցանկությունը բացեբաց արտահայտեց, որ ես ցանկություն ունեմ խաղաղապահ զորքի չեսնեմ, հատկապես Ադրբեջանի եւ Հայաստան-Պարսկաստան այս տարածքին։ Ես կգարձեմ, որ հիմնական հարցը նաև հագարական օր, որ բարեկամ են իրարու, սակայն ինքը նաև թեմ է, որ ովևէ մեկ ցևով Իրանը, ովևէ մեկ միջամուխ դառնա այս հարցին, հագարական օր, որ Իրանը ցևով մը գործե խաղաղական ցերնարգությունը մեկներ, բայց նաև շատ հստակ է, որ ինքը ավելի Հայաստանի գողմին հայերու հետ ավելի մոդի է։ Ռուսաստանը նաև գործի գանխարկելել այդ մեկի եւս։ Սակայն նաև նկատի ունենանք այդ բարական, որ զենքի վաճառումի ասարծը քիչ մը թեյական է։ Իրականության մեջ աս դիվերզիայի աս հարցերը, որ կան Ղարաբաղյան սահմանի վրա, նորություն չեն։ 1994-ին վեր, եթե մեկ հատ հաշվենք խզումները, որ դեղի ունեցած են զինատատարի, պիտի տեսնենք, որ անոնց մեծամասնությամբ, եթե ոչ ամբողջությամբ Ադրբեջանի գողմ է դեղի ունեցած են։ Ասկե երկու տարի առաջ օրնակ եմ արդյոմ օրնանք, որ աս մարդիկը Իսրայելեն կնեցին առանց օտաճույի օտանավները եւ այդ օտանավներով փորձեցին դեսել մեկատ ելել եւ սավառնիլ Ղարաբաղյան ճակատամարտի վրա, դեսնելու համար, որ այդ միջոցով կարող են արդյոք ռմբագոծել եւ այլն։ Սակայն հայկական գողմը բանի փերավ իրենց օրին, այսինքն դժվարին գացության մատնեց եւ որ վար արավ ատոտանավները մեջ։ Մինչ օրս վար արավ, ասեմ։ Այո, շատ հստակ են։ Եվ ազիկա գենտատրե տեխնիկայի շատ զորավոր երևույթ։ Նույնիսկ կար գարելիությունը, որ հիմա գխոսվի, որ այս պարակային վարը պիտի չառնեն ատոտանավները, այլ պիտի փորձեն կոմպյուտերային ջամփով, այսինքն անոնց բանեն հանել, կոնտրոլեն հանել եւ իրենց մեր կոնտրոլին դակը բերել եւ ունենանք նաեւ ատոտանավները մեր դրամատրության դակը։ Սա մեկը նաեւ պրոբլեմ է մեծ, որովհետեւ ասիկա գենտատրել նաև, որ իսրայելական զենքը, որ գծախվի գոր, եւ ադիկա փորձերը մեկներ, որ գկատարվել Ղարաբաղի վրա, ցույց տվա, որ ատկանալ իզորու կամ աստու զենք չէ, որովհետեւ հայկական գողմը կարողացավ չեզոքացնել այդ զենքը։ Ամբես որ զենքը չէ, որ իրականության մեջ պիտի վճրե այս մեկը, Ղարաբաղյան զորքը այսօր կամ Հայաստանյան գողմը ինքը արդեն սկսած է օտանավային գերբով սավառնիլ այդ սահմաններուն վրա, հագարականոր, որ մի կողմեն իրական օտանավներ, օտաճուներով օտանավներ չեն լինի։ Միջազգային հանրությունը այս բոլորը տեսնում է։ Բազմից անգամ առաջ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Եվրոխորհրդում միջազգային ազգերի կազմակերպությանը, նաև այսօրվա նախագահ Սերժ Սարգսյանը, միջազգային հանրությանը բաց տեքստերով ասացին, որ որն է պատմություն Արցախի, ինչպես տեղի ունեցավ, ում խնդրանքով զինադադարը տեղի ունեցավ։ Ընդհուպ ուզում եմ վերհիշել, որ բավականին վերջերս Կարմիր Խաչի մեքենան գնդակոծվեց ադրբեջանցիների կողմից։ Լավ, ինչու է միջազգային հանրությունը լրել։ Ռուսաստանը
այս օրերին ձայն չի հանում, հասկանում ենք իր շահերը, իր ինտերեսները։ Ինչու մնացածն են, այսպես ասած, սիրելի Բալաբեկ, ասիկա ցույց կտա քեզի, եթե նկատի ունենանք։ Չեմ խոսում Մինսկի խմբի մասին, որ ընդհանրապես կարծես թե արդեն քանդվել է։ Եթե նկատի ունենանք ընդհանրապես միջին արևելքի մեջ կատարվողը, կատարված ամբողջ իրողությունները, ժողովուրդներ գշարժին, քրիստոնյաներ դեղերն են դուրս գելեն, քյուրդերու մեկ մասը, որոնք ասենք ոչ քրիստոնյա և ոչ իսլամ համայնքներու մաս կգազմեն, դուրս կտրվին իրենց տեղերեն, հատկապես այս բոլոր բաները ցույց կտան, որ 100 տարի առաջ, որ ցեղասպանության օրերուն դեղի գունենար նման հարցեր, Եվրոպա մի անգխոսեր այս հարցերու մասին, բայց իրականության մեջ ոչ մեկ բան գներ արևմուտքը, այսօր 100 տարի հետ ինչ փոխված է իրականությունը։ Ոչինչ։ Նորեն նույն գացությունն է, այսինքն եթե եղունք ունիս գլուխը դկեր։ Տեխնոլոգիան է փոխվել ընդհանրապես։ Ճիշտ է, իգա է հարց։ Այսինքն մի գարզեք, որ Եվրոպան կամ Արևմուտքը կամ Միացյալ Նահանգները եւ այլն հարց կրնան լուծել, Գիբրական հարց կրծան լուծել, Պաղեստինյան հարց կրծան լուծել, ավելի եւ ավելի կզարգանան գործարքը եւ ավելի եթե նայես, ավելի հադուկ դառնագոր զինվորական բանը լուծումի ցևերը։ Հետևաբար հոսալ նույն նկացությունը եւ մի ասիա ինձի գերե քիչ առաջված դրած հարցումիտ երկրորդ մասին կամ առաջին մասին, որ հայությունը ինչպես կնկալի։ Բարեպախտաբար մեր այս ամբաժանելիության գացության մեջ, որ մենք ունենք հայությունը, նման բարականերու է, որ միան գուքա եւ միասնականություն գործվածը գսկսի իսկապես կորցնել։ Այսօր ովևէ մեկ հայ, որ գողմինա որ պատկանի, եթե իրեն հարցնես, միտեսե առաջին հերթին ես մեր բանակի յեդին եմ։ Սա նշանակում է, որ միասնականություն մը գա բանակի յեդին, մարդական ուժի յեդին, բայց երանի այդ մարդական ուժի յեդին միասնականությունը եւ այս օրերու միասնականությունը դարձվի մեր ամբողջ կյանքի մագարտակներուն վրա։ Ճշմարտաբար ադևոր գբացի հայութենեն, ադևոր չեն կրնար հասնիլ, բացի այստիս այսպիսի օրերուն, ինչպես կսեն, եւ որ թանագը ոսկորին կհասնի։ Հոն է մեր ասպես ասած ռազմավարական դգարությունը, եթե մենք կարողանանք ադիգա վերաձել ամենօրյա իրականության ատմիացնականությունը, այնադեմ մենք ուրեմն հանրապետութենեն կանցնինք հայրենիքի գաղափարին։ Ինչ որ քանի օրեր առաջ Ռուբեն Հովսեփյանը ինքը ասա դեսագսա մի ակնթարթի մեջ ինչպես հանրապետությունը վերածվեց հայրենիքի, հայրենիք, հայրենասիրություն եւ այլն աս բոլոր դվյալներով։ Կարող հավատա, որ հայրենիքը միշտ էլ կար, հայնասերներն էլ միշտ էլ կային։ Ունենք ուղղակի տկար իշխանությունը, որոնք որ չկարողացան մեր հայրենակիցների սոցիալական ամենամինիմում կարիքները հոգային։ Դժբախտաբար ադ է հարցը։ Այս էր միայն խնդիրը, որ արտագաղթը տեղ ունեցավ։ Ասով հանդերց, երբ որ հարցը կհասնի ուրեմն սահմաններու պաշտպանության եւ հարցը կհասնի ֆիզիկական ապահովության հայության, հայերը չեն գրնար տարբեր մտածելակերպի մեջ միագամեն։ Երանի գսեն գատ միագամությունը դարածվի մեր բոլոր գործունեության մարզերուն վրա։ Ճշմարտաբար մենք որ չեն գրնար։ Միշտ էլ այդպես է եղել։ Ապրում ենք այստեղ Միացյալ Նահանգներում, յուրաքանչյուր հայի, երբ որ հարցնում ես, լավ, ի՞նչն է պատճառը, եթե արդեն գործեր ուներ կամ դրամական միջոցներ ուներ, ասում են, որ հավատքս չկա։ Հավատքս չկա երեխաներս ապագայի նկատմամբ։ Բայց մնացածն էլ սոցիալական խնդիրներ ունեմ, երեխեքին։ Բայց նաև պետք է անդրադառնանք, որ մենք հոս սպիրկի մեջ եւս, այո, որոշ հարցերու շուրջ համախումբ ենք եւ այդ իմաստով գաշխատենք, սակայն մեծ մասամբ հարցերու շուրջը մենք էլ դարագարծիկ ենք եւ բաժանված ենք։ Շատ բարի։ Անցնենք կարճ դաթարի ուրտեն շարունակենք հարգելիներս կարճ դաթար եթերում։ Հարգելի շարունակում եմ զրուցս Կարապետ Մամջյանի հետ։ Կարո՞ղ արդեն այսպես ասած մտել ենք Հայաստան, հա՞։ Ինչպես է Հայաստան իշխանությունների կեցվածքը այսօր այս խնդրի շուրջ։ Առաջիկայում, եթե վերհիշենք, ունեցանք մեզ համար անհասկանալի երևույթներ, հատկապես Արցախը Հայաստանին միանալու կամ չմիանալու հետ։ Հայաստանի կողմից Արցախի ժողովրդի ինքնորոշումը ճանաչելու, անկախությունը ճանաչելու կամ ճանաչելու մեջ, ինչ որ միզով Արցախի
իշխանությունները պնդում են, որ մենք պետք է յուրաքանչյուր բանակցության մաս կազմենք, եւ այսպես եւ այնպես։ Ինչու՞ չէ նաեւ Արցախի իշխանությունները բավականին վերջերս հայտարարեցին բարձրաձայն, որ մենք խաղապահների կարիք չունենք։ Այսինքն ես իբրև մի սովորական մահկանացու այդպես էլ չկարողացա հասկանամ, Արցախը քաղաքական իմաստով կամ իրավաբանական իմաստով որն է ճիշտը, որ մաս կազմի Հայաստանին, Հայաստանը մի մասն է, թե անկախ երկու պետություն պետք է ունենանք։ Հատկապես այս օրերին ինչն է պահանջում, նախապես գիտեինք, Հայաստանը հայտարարում էր, որ լավ, մեր արտաքին քաղաքականությանը ձեռք չի տալիս, որ մենք ճանաչենք Արցախի անկախությունը, այս պատճառներով կամ էլ ինչ-որ մի ձևով չեն փորձում ասել պատճառները, այսօր որն է ճիշտը հայ մարդու համար։ Դեսեք, գա սկացական բաժին եւ գա զուտ, ասպես ասած, քաղաքական բաժին։ Սկացական բաժնով շատ լավ գիտենք, որ մենք եւ որ 80-ական թվականներով վերջերուն սկսավ շարժումը Հայաստանի մեջ, եւ շարժումը Ղարաբաղյան շարժում էր։ Եվ հոն մեկ հասարակ հայդարար կար, որ գհնչվեր ժողովրդի պերաներեն, անալ միացումն էր։ Թշպախտ ապարատ միացումը չիրականացավ, որովհետև թե Ռուսաստան և թե Արևմուտքը մեզի ասացին, որ շատ դժվար պիտի լինի ուրիշ երկրիմը ասպես կոչված հողային ամբողջականության թեմ հարված հասցնել և ատկե մի գդոր հող առնել և միացնել։ Եվ մենք կարծելով, որ պետք է հետևինք ձևովմը այդ խորհուրդներին, եկանք և համացայն կտվեցինք երկու հանրապետության դարազին, և այդ իմաստով ալբանակցություններ վարվեցան։ Առաջին հերթին, առաջին նախագահի օրով Ղարաբաղյան կողմը ատկանալ հետամուտ չէր մասնակցություն ունենալու, կամ չէին թողնում, որ մասնակցություն ունենա բանակցության գործընթացին, բայց ատկե ետքը և մինչև երկրորդ նախագահի քալը ատմեգը փոխվեցավ և Ղարաբաղը սկսավ ինքնալ մասնակցություն ունենալ, սակայն Ռոբերտ Քոչարյանի օրով ինքն էր ասողը, որ ինչ կարևոր է, թող երկու նախագահներ Ադրբեջանի և Հայաստանի իրենք որոշեն հասարցը, և այդ պիսով ձևով մը Ղարաբաղյան ֆակտորը դուրս մնաց բանակցություններն։ Աս մեկ երևույթը գար, այսինքն, որը պրոբլեմատիկ էր իրականության մեջը, որովհետև մենք ընդունեցինք ձևով մը, որ դա մեր pedagogությունը ընդունեց ձևով մը, որ Ղարաբաղը իր ներգայացուցիչներով չմասնակցի բանին։ Դժբախտաբար այսօր և ընդհանրապես, այսինքն, մենք պետք է ասենք, որ վերջին քանի մտարիներու ընթացքին Հայաստանի արդաքին գործոց նախարարությունը պետք եղած ակտիվությունը ցույց չի տալիս նման հարցերու բարակային հաղթանակներ արձանագրելու իմաստով։ Արդաքին գործոց նախարարությունը պետության ամենակարևոր գործիքները մեկն է, և մենք իրականության մեջ սկսելով բանի օրերեն Թուրքիո հետ այդ արձանագրություններու պրոտոկոլներու հարցերեն, մեր արդաքին գործոց նախարարությունը, ես չեմ կարծեր դայնամիկ, ասպես ասած, խորաթապանց կերպով հասկանում է ինչ է պատահում երկրի ներսում կամ աշխարհում, և ադոր համեմատ հաղթանակներ արձանագրել հոսքամ հոն։ Երկրորդ երևույթը ադիգա է, որ վերջին քանի մտարիներու ընթացքին նաև մեր վրա սկսավ շատ զորավոր ճնշում գալ երկու կողմեն, թե Ռուսաստանի կողմեն և թե Արևմուտքի կողմեն, որ պետք է Հայաստան որոշես, թե թուն որ կողմին կպատկանիս, կամ Արևմուտքին, կամ Մույսին։ Հիմա Արևմուտքի պատկանելը իր պրոբլեմները ունի բերելիք մեզի, Ռուսաստանի պատկանելիությունը մաքսային համացայնության ժամով իր պրոբլեմները ունի։ Մենք այսօր այն ինչ որ պետք էր կարողանայինք պեշտեղ բերել քաղաքականությունը, որը հիմնված լար ազգային քաղաքապարախոսության մտվյալներուն վրա, որը գրնար իրականանալ միայն եւ որ գողմերը Հայաստանի մեջ լա իշխանություն եւ լա ընդդիմություն քովկովիկային եւ կարողանային ասել, որ մեր իշխանության դենչերը մեկ կողմ ցկած, այս բոլոր հարցերը մեկ կողմ ցկած, մենք պետք է համաձայնենք ազգային քաղաքապարախոսության շուրջ, որբեսի հայությունը միական որոշում դա, թե ինչ օրիենտացիա պիտի ունենա, և ինձ ձևով պետք է իր հայրենիքը պաշտպանի։
մենք ճանաչելով այդ մեկը եւ սպառվելով մի ամանդրուկներով, մենք այսօր հասած ենք տեղը, որ արդակին ուժերը եւ հիմնական ուժերը իրենք են աստում մեր վրա եւ մեր արդակին քաղաքականության վրա։ Փոխանակ որ մենք ըլլանք այդ աստու կորձոնը այդ հարցերը փանաներու մեջ, որոշելու մեջ։ Այլ խոսքով, այսինքն, ինչապ որ փոքր բեդությունը լաս, թուն ատկանալ զերո չես, որբեշի չի կարողանաս նաև ներդրում ունենալ այդ մեծ բեդություններու քու վրա տրված ճնշումներու վրա։ Դժբախտաբար Հայաստանը այդ խաղը լավ չի գրնար խաղալ։ Ներկա իշխանությունները ամբողջովին հստակ դարձուցին, որ իրենք ամբողջովին ռուսական օրիենտացիայի դակ են։ Դժբախտաբար ներկա։ Ունենք տեսաժապավեն, որտեղ որ պաշտպանության նախարարը այսպես ասած զեկուցում է տալիս։ Ես կարծեմ միակ շողշողուն բաժինն է կառավարության մեջ։ Պաշտպանության նախարարը։ Շողշողուն, այո, պաշտպանության իրագանության մեջ։ Խնդրում եմ մեր օրեսորին որպեսի ցուցադրի մեր հանրությանը։ Պաշտպանության նախարարը վարչապետ Հովիկ Աբրահամյանի խնդրանքով անդրադարձավ սահմանային միջադեպերին։ Այս տարի Ադրբեջանը հրադադարի ռեժիմը խախտել է մոտ 18,000 անգամ, այն դեպքում, երբ 2013-ին ամբողջ տարվա ընթացքում 13,000 խախտում է եղել։ Հուլիսի 25-ից օգոստոսի 7-ը հակառակորդն իրականացրել է 15 դիվերսիոն հետախուզական գործողություն կամ փորձ։ Հակառակորդի կողմից այս ժամանակահատվածում եղել են նաև 26 դիվերսիոն հետախուզական գործողություններ կամ փորձեր, որի շուրջ 65%-ը, այսինքն 15 դեպքը, հուլիսի 25-ից մինչև հիմա այս ժամանակահատվածում է։ Սեյրան Օհանյանը զեկուցեց նաև, որ բացի հայկական դիրքերի ուղղությամբ կրակոցներից մշտապես գնդակոծվում են նաև սահմանամերձ բնակավայրերը, հիմնականում Տավուշի մարզում։ Հակառակորդն ըստ նախարարի օգտագործում է մեծ տրամաչափի զինատեսակներ՝ ձերքի, հակատանկային և հաստոցային ավտոմատ նռնականետեր, 23 մմ-անոց զենիթային կայանքներ, 82 մմ-անոց ականանետեր։ Քանի որ շատ անգամ իրականացվել են նաև ցերեկային պայմաններում մեծ խմբերով բացահայտ կերպով ուղղված հայկական հենակետերի գրավմանը, ինչը նրանց հաղորդում է ակնհայտ հարձակողական մարտական գործողությունների բնույթ։ Ինչպես գիտեք, այդ բոլոր փորձերը ձախողվել են։ Նախարարը ցավով նշեց նաև, որ հայկական կողմը մարտական գործողությունների ժամանակ ունեցել է կորուստներ։ Նախարար Սեյրան Օհանյանի խոսքով ադրբեջանական կողմի կորուստները 8-9 անգամ ավելի են։ Կորուստների հարաբերականությունը, եթե այսօր համեմատենք, մեկը 8-ի եւ 9-ի է, այսինքն 8-9 անգամ ավելի շատ կորուստներ են նրանք ստացել։ Որոշ սահմանամերձ բնակավայրերում, շրջաններում իրավիճակի սրումը գյուղի բնակիչների մոտ Ադրբեջանի Հանրապետության առաջացրել է խուճապ եւ արտահոսք։ Սեյրան Օհանյանի խոսքով հակառակորդի նման գործողություններն աննախադեպ են 1994-ից հետո։ Հայկական զինված ուժերն ուժեղացրել է ծառայությունը սահմանամերձ հատվածում եւ ռեզերվային բոլոր զորամասերում։ Արձանագրվել են անձնակազմի զինտեխնիկայի տեղաշարժ գրեթե բոլոր զորամիավորումների պահպանության գոտիների դիմաց, իրականացվում է ավիացիայի ինքնաթիռների եւ ուղաթիռների ակտիվություն առաջնային գծի երկայնքով, որոշ ստորաբաժանումներ խոցման եւ նաեւ երկրորդ շարակազմի բերվել են մարտական պատրաստականության բարձր աստիճանի հրամանատարական կետերի բացազատում։ Սեյրան Օհանյանի խոսքով Ադրբեջանի զինված ուժերի գործելակերպը ամբողջովին հակասում է ԵՀԿ Մինսկի խմբի շրջանակում հակամարտության կարգավորման բանակցությունների ոգուն և տրամաբանությանը։ Այս ամենը, կարծում եմ, հետևանք է նրանց հռետորաբանության և նպատակ ունի բանակցային գործընթացի վրա ազդելու և նաև ներքին լսարանի համախմբման և ուրեմն պարտվածի թերարժեքության վերացման և զինված ուժերի ոգու բարձրացման։ Պաշտպանության նախարարը կարծում է, որ այս իրավիճակում Ադրբեջանը չի հանգստանալու մինչև օգոստոսի 9-ը և դրանից հետո։ Նախարար Սեյրան Օհանյանը վստահեցնում է, որ Հայաստանի զինված ուժերը պատրաստ են իրականացնել իրենց առջև դրված խնդիրը։ Ահա այսպիսին էր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի ուրեմն զեկույցը և կոչը։ Անցնենք կարճ դադարի, որ հետո կշարունակենք մեր զրույցը, դեռևս ունեմ մի քանի հարցեր, որոնք որ կհետաքրեն նաև մեզ բոլորիս։
Արգելներ, շարունակում եմ զրուցս պատմությունների, պատմական գիտությունների ուրեմն դոկտոր, քաղաքական վերլուծաբան Կարապետ Մոմջյանի հետ. Կարո, ես նույնպես համամիտ եմ ձեզ հետ, որ ամենափայլուն օղակն է. Օղակն է, որը բոլոր ժամանակներում պատերազմից անկախությունից հետո, այսպես ասած, հաղթանակից առաջ, ընթացքում և հետո իր մարտական, իր արնական կեցվածքը դրսևորեց մինչ օրս։ Եվ իբրև առաջիններ, թե Հայաստանի պաշտպանության նախարարը, թե Արցախի պաշտպանության նախարարը, իրենց խոսքն ու գործը համընկավ։ Ասացին, որ եթե ունենանք զոհ, եթե ունենանք կրակոց իր հակառակորդի կողմից, մի քանի անգամ ավել պետք է պատժենք, և բարձրաձայնեցին, այսպես ասած, իրենց խոսքի տերը մնացել մինչ օրս։ Որն էլ, ոչ թե ինձ թվում է կամ երևակայ, այդպես էլ կար, որն էլ այն խթանը հանդիսացավ, որ այսօրվա թե մեր մարտիկները, որոնք որ դեռ 18-ից 20 տարեկան են, սահմանապահներն են, կարողացան փայլուն իրենց առջև դրված խնդիրը կատարել, արթուն մնան գիշերները, թե այս օրերին արդեն մեզ համար պարզ է դառնում, տեղեկացանք, որ ազատամարտիկները կամ վետերանները թողելով ամեն ինչ, այն դիրքերը, որտեղ որ հնարավորությունը կա կամ թույլատվությունը կա, կանգնած են մեր զինվորի կողքին, սա արդեն, այսպես ասած, իրոք այն փայլուն օղակներից մեկն է։ Ինչ եք կարծում, ուր է գնում, ուր է գնալու միջև ձեզ ոչ թե այս հակամարտությունը, այլ այս խմորումը, այս պրոցեսը այս տարածաշրջանում։ Դեսեք, այն ինչ, որ Ադրբեջանը կամ իր նախագահի պերնով, կամ պաշտպանության նախարարության պերնով գխոսին ասպես բարձրացան, որ մենք պիտի ետ գրավենք ասողերը և այլն, ինչ որ գենտատրեն և ուղագի պատերազմական գործողություն, լայնածավալ պատերազմական գործողություն, այս մարդիկը այդ տեսակ իր քաղաքականություն իրականացնելու թերումը չեն։ Այսինքն, իրենք շատ լավ գիտեն, որ իրենց ուժերը, թեգուզ որ ատկան բիլիոնավոր դոլարներ ձախսեցին անոր վրա զինելու և այլն, չունին այդ մարդունակությունը, որպեսի կարողանան պատերազմի դաշտի վրա վերակրավել ան ինչ որ գգարձեն, որ իրենց հողն է։ Եվ ասիկա շատ բարձ երևույթ է այդ իմաստով, որ հայը այդ հողին վրա իբրև իր հողը գգրվի, և որ իր հողին վրան է և գգրվի, մարդը դարբեր հոգեպանության մեջ կլա, և թիմացեն եգողը իբրև թշնամի ասպարակային, և որ գգրվի առանց ասկալու այդ հողի իրը ըլլալու այդ կարևոր կորձոնը, չունենար այդ մարդունագությունը, որմով կարողանա իրականացնել այդ մեկը։ Մենք աս մեկը զանազան արիտներով և նախորդ 20 տարվա փորձառությունով արդեն փաստած ենք այդ մեկը։ Հետևաբար Ադրբեջանը մի ամբիրի փորձի ասպես բզդիկ գործողություններով, դիվերզիայի և դիվերզիական և այլն գործողություններով երկու բան իրականացնել։ Պիտի փորձի միշտ փամ բահել, սպաղ բահել մեզ, փանագը և այլն, որովհետև ինքը այդ միջոցը պիտի օգտագործի քաղաքական իմաստով հարցը արձարձելու թուրսը, և պամը, որ դեղ չի հասնի իր գոր, որովհետև ասկե առաջ փորձեցին քաղաքական օրեն Խոջալուի հարցը ներգայացնել իբրև ցեղասպանություն և ճախճախիչ պարտության մատնվեցան, տեսնում ենք, որ օրինակի համար այդ բոլոր կարոշչությունը, որ իրենք կդանին, որպեսի ցույց տան, որ հայերը ագրեսիվներ են, հայերը ասեն և այն են, դեղ չի հասնի, բայց իրենց ուրիշ միջոց չմնալուն համար և նաև ներքին սպարման իբրև բան, որ ցույց տան, որ այսինքն մի բան անում են այն հողերու վրա, որը իրենց մեջ խլված է, պիտի փորձեն ասպես հարցեր անել, բայց աս բոլորը գենթադրեն, որ ադեններ ինչպես կսեն, ան ինչ որ իրենք կգնգալեն, իրենց վրա գտարնա։ Այլ խոսքով այսինքն, այսօր ադրբեջանցի ժողովուրդը ավելի քիչ հավատք ունի իր կառավարության և իր բանակին վրա, քան ուներ թերևս քանի մահ ամիս առաջ։ Հետևաբար ասի է իրականությունը։ Ափսոսում եմ, որ ժամանակը սպառեց, կարող դեռևս ունեի բազմաթիվ հարցեր, սակայն այս թեման դեռ պետք է շարունակենք վստահել։ Սիրելի հեռուստատեսողներ, ինձ ընդհանրապես մնում է ասել փառք ու պատիվ մեր բոլոր այն նահատակներին, ցավակցում եմ նրանց ընտանիքներին,
Բայց եւ այնպես մեր տարածաշրջանը, տարածաշրջանը մնում է տարածաշրջան, անկախությունը մնում է անկախություն։ Միշտ էլ պատրաստ պետք է լինենք այսպիսի բախումներից կամ պատերազմներից։ Իսկ Ադրբեջանի իշխանություններին կամ իրենց նախագահին ընդհանրապես կարող ենք այստեղից ասել, որ դեռևս մեր պապերը, պապերի շիրիմը մնացել է Գետաշենում, Նախիջևանում, պատմական գարտմանում, որը որ մինչ օրս թե մեր հայկական հայրենի իշխանությունները, թե միջազգային ուրեմն իշխանությունները կամ այրերը պատմական գարտմանը դեռ չեն արձացում, որը պատմական հայկական տարածք է։ Մնացեք բարև, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կայանից, նույն ժամին նորություններով։